դուրդ գալիս է, չէ՞, համալիրի շենքը։ 1000 անգամ երևի կողքով անցել ես, մի 1000 անգամ էլ ներս է եղել ես։ Բայց գիտեիր, որ այս շենքը մի անգամ վառվել է։ Հա, հա, լամպի պատճառով, որը պայթել ու ընկել է նստարանին։ Հիմա աղբորդ կողքի տնից կանչես չի գա, բայց այն վաղ մարդիկ քաղաքի տարբեր մասերից, անգամ մարզերից էին գալիս օգնելու, վերանորոգելու։ Մարդիկ անգամ իրանց աշխատավարձն էին առաջարկում, մենակ շուտ սարքեն այս շենքը։ Հələ լայք դիր, չմոռանաս լայքը, հələ նայ լավ տեղ են, չէ՞, ընտրել շենքը կառուցելու համար։ Բայց գիտեիր, որ մարդիկ ասում էին Ոնց կարելի է կառուցել զվարճանքի վայր ծիծեռնակաբերդի հուշարձանի կողքին։ Կարեն Դեմրչյանն էլ ասում էր, մենք պետք է աշխարհին ցույց տանք, որ չնայած մեր բոլոր տառապանքների, մենք շարունակում ենք ապրել ու ստեղծագործել։ Գիտեիր, որ սովետի վաղ մենակ հայերն են կարացել ռուսներին մատերի վրա ֆրցնել։ Ասեմ ոնց։ Ուրեմն սովետը կանգնեցնում է բոլոր մեջ շինարարական աշխատանքները։ Հայերը մեկը շարունակում են իրենց գործը։ Ռուսները իմանում են ու ստուգողներ են ուղարկում Հայաստան։ Հայերն էլ լսում են, որ ստուգող է գալի, միանգամից գործը կանգնեցնում են, սաղով հավաքվում մտնում են մոտակա անտառ։ Ռուսները գալի տենում են ոչ գործ կա, ոչ էլ մարդ կա։ Վերջը սրանք հելում գնում են, հայերը շինարարությունը նորից սկսում են։ Այդքան մտել ես համալիրի շենք։ Գիտեիր, որ 1000 տեղանոց ֆրովի տրիբունա կա։ Արա ֆրովի տրիբունա։ Արա ճիշտ ասած ես էլ չգիտեի, գիտես։ Բայց երկար զարդաքանդակը տենում ես։ Բայց գիտեիր, որ Կարեն Դեմրչյանի պատկերն էլ կա այդտեղ քանդակված։ Իհարկե Կարեն Դեմրչյանը իմանում է դրա մասին ու միանգամից ասում է, որ իր քանդակը այդտեղից հանեն։ Քանդակը գործն էլ միանգամից գալիս ու հանում է։ Տենց լայք դերեք չմոռանաք։